մեր ջրերը գնում է թուրքերը, Ադրբեջան։ Բայց մեր ժողովուրդը իրանց Բաղչեկի ջուրը այդ հարցներ կա այդտեղ գրած, սեփական իրանց հաշվիչով խմելու ջրից են օգտվում։ Խնդրում ենք, եթե հնարավոր է, մենք ունեցել ենք ջրագծեր, մինչև Ատեկայի գլուխ ենք ասում։ Ես աշխատել եմ ջրմուղ կոյուղում նաև 15 տարի։ Ու այդ ջրագիծը ունեցել ենք։ Էդ էլ հանեցին տրուբեկը, ծախեցին, կերան, ինչ զիբիլ արին։ Հիմա խնդրում եմ, այդ ծրագիրը մտցնեք, որպեսզի մեր ժողովուրդը ոռոգման ջուր ունենա ու ջրից օգտվի։ Սրան եթե մենք չկարողանանք լուրջ միջազգային նաև տեխնոլոգիաների ներդրմամբ լուծումներ գտնել, ուղղակի սա ավելի ու ավելի վատթարանալու է վիճակը, ավելի կործանարար է դառնալու։ Դրան լիքը ձևեր կան, միջոցներ կան, ուղղակի նպատակ պիտի դրվի, այդ համակարգը պիտի ամբողջությամբ նորոգվի, թարմանա ու ջրամբարը ջրամբարով, ուրեմն այս ինտենսիվ մշակման եղանակները գիտեք հավանաբար, որ հիմա շատ տարածված է, պիտի նաև այդ ուղղությամբ մեծ ջանք գործադրվի, որպեսզի դա ավելի մասսայականանա,